Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետում կայացավ Միլանաբնակ ճարտարապետ Արազարյանի և բելգիացի վերականգնող Քրիստին Լամուրեի հեղինակած «Նոր հատորի» շնորհանդեսը։ Առաջին դարում հիմնադրված Սուրբ Դատիի վանքին է նվիրված։ Հեղինակները գիրքը մտահղացել ու շարադրել են վանքի կաթողիկե Սուրբ Աստվածածին եկեղեցու երկու մեծարժեք որմնանկարների վերականգնման ու ներքին պատերի մաքրման աշխատանքների ավարտին։ Հայ արվեստի պատմության և տեսության ամբիոնի վարիչ արվեստագիտության դոկտոր պրոֆեսոր Լևոն Չուկազյանը կարևորեց Արազարյանի և Քրիստին Լամուրեի հայ որմնանկարչության հետևողական ուսումնասիրությանն ու վերականգնմանը ուղղված ջանքերը։ Եթե մենք նախկինում այսպես որոշ նախանձով նայում ենք մեր հարևանների, վրացիների եկեղեցիներում պահպանված բազմաթիվ որմնանկարներին և նույնիսկ որոշ մասնագետներ իրենց վրա պատասխանատություն էին վերցնում ասելու, որ հայերը որմնանկարներ չեն ունեցել, բայց այս ուրեմն աշխատանքների շնորհիվ հայտնի է դառնում, որ ուրեմն մեր որմնանկարները ժամանակին իրոք ամբողջությամբ զարդարել են եկեղեցիներ։ Հայաստանում տարբեր հոգևոր կառույցներում աշխատելուց և հետաքրքիր հայտնագործություններ անելուց հետո Արազարյանը և Քրիստին Լամուրեն 2014-ից 2017 թվականներին նվիրվել են դադիվանքին։ Առաջին այցելության ժամանակ եկեղեցին առանց նկարազարդման անհրապույր և մոռացված սրբավայրի տպավորություն է թողել։ Առաջին հայացքից գլխիչ էին ընկել, որ նազարդում ընդհանրապես կա թե չէ։ Այսինքն այնքան ահավոր էր վիճակը և շատ քիչ էին երևում, մի քանի ասենք գույնային բաներ էին, լաքաներ էին երևում, բայց ընդհանրապես չէր հասկացվում ինչ պատկերներ էին։ Ուստի ամբողջը մրով էր ծածված, կեղտով և փոշով։ Առաջին անգամ, որ գնացինք, մենք փորձնական մի քանի տեղ այդպես սկսեցինք մաքրել, որպեսզի տեսնենք տակը ինչ կա և արդյոք ինչ-որ բան պահպանվել է, իմաստունի գալ աշխատել, վերականգնել։ Առաջին փորձերը ուրախացրել են, որմնանկարները պահպանվել են և բավական լավ։ Դադիվանքի որմնանկարների պահպանվածությունը նույնիսկ ավելին էր ուրիշ եկեղեցիների համեմատ։ Այսինքն աշխատանքը հիմնականում մաքրել ամրակայելն էր։ Դա անբացատրելի պարադոքս էր, չէ՞ որ խորհրդային Ադրբեջանն ամեն ինչ արել էր սրբավայրը լրիվ կործանելու համար, վանքում ոչխարապուծության ֆերմա հիմնելով։ Եկեղեցիների մեջ եւ բոլոր տեղերում ուրեմն ոչխար էին պահում, իսկ կաթողիկե եկեղեցում քուրդ ընտանիք էր ապրում, բազմազավակ, իրենք այնտեղ ապրում էին, բեմը իրենց խոհանոցն էր, խարույկ են վառել, կրակ են եկել, տաքացրել են, ճաշել են, այդ ամբողջ մուրը նստել է որմնանկարների վրա և դա դրական է եղել, որովհետև ծածկել են, չեն տեսել, չեն փչացրել, այ դա 70 տարվա ընթացքում սովետական Ադրբեջանի Հանրապետության ժամանակ, երբ որ այդպես է օգտագործվել, հետո, երբ որ 91 թվին ազատագրվեցին, մենք կարողացան գնալ, մաքրել, վերականգնել։ Թաքնված որմնանկարները դարերի խորքից լույս աշխարհ են եկել ու նոր տեղեկություններ պատմել։ Հայատարր ներկագիր արձանագրության շնորհիվ պարզվել է դրանց ճիշտ թվականը 1297։ Հատորի շնորհանդեսին հեղինակները պատմեցին, ինչ և ինչպես են արել 4 տարվա այցելությունների ժամանակ. Սուրբ Աստվածածին եկեղեցու հարավային և հյուսիսային պատերին, Սուրբ Նիկողայոս Սքանչելագործին հայրապետական իշխանության ընծայումը և Սուրբ Ստեփանոս նախավկայի նահատակությունն է պատկերված։ Նուրբ և վստահ գծանկարով, նրբաճաշակ մանրամասներով, բացառիկ գունափոշու կիրառում, շարժուն և արտահայտիչ դեմքեր, վայելչագեղ ձեռքեր, այսինքն թագավորական տների հովանավորությամբ հոգևոր կառույցների նկարչական դպրոց է եղել Հայաստանում։ Որքան ես գիտեմ, հիմա ամբողջ Արցախի տարածքում դադիվանքի որմնանկարները ամենից լավ պահպանվածներն են, և բայց բնականաբար դրանք միայնակը չեն, այսինքն պիտի շարունակվի ուսումնասիրությունները, որ հիմա ցավոք սրտի հնարավոր չի այս փուլում, ըստ երևույթին պիտի սպասենք որոշ ժամանակ, մինչև քաղաքական իրավիճակը ուրեմն կարգավորվի և գնալ և շարունակել հետազոտել։ Չենք կարողացել, ոչ չի կարողացել, թե այդ հորմանկանները վերականգնումից հետո ինչքան կապրեն, բայց ես ուզում եմ հիշեցնել այսպիսի փաստ, որ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ սերբերի նկարազարդ ձեռագրերը, որ մի շենքի ներսում էին, ոչնչացան բոլորը, որովհետև ռմբակոծվեց այդ շենքը, և միայն հրատարակված գրքերի շնորհիվ է, որ այսօր գաղափար են կազմում սերբական մանրանկարչության մասին, և դրա համար էլ այն, ինչ որ այսօր հրատարակվում է, սերունդների համար է, պահպանում է
Այն որակը, որ այսօր ունենք վերականգնումից հետո, եւ այդ բացված նկարները թույլ են տալիս դատել ոճի մասին, դատել պատկերագրության մասին, դատել տեխնիկայի մասին։ Սա Արազայրյանի եւ Քրիստին Լամուրեի երրորդ աշխատությունն է, հրատարակված սեփական նախաձեռնությամբ եւ միջոցներով դարձյալ երկլեզու մանրամասն ուսումնասիրությամբ եւ աշխատանքների նկարագրումով։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։